Բարև բոլորին, Լուսինե գտնվում է կույս նշանում։ Հուլիսի 20-ին ժամը 20:57 րոպեից մինչև հուլիսի 23-ը ժամը 09:33 րոպե։ Լուսինե կույս նշանում դա Մերկուրիի տունն է։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, պարտականություններին։ Կարող են մի փոքր ավելանալ վեճերը։ Ավելի շատ ուշադրություն կդարձնեք մարուկներին։ Եթե զգում եք, որ ամեն մանրուկի համար սկսում եք շատ խոսել, ապա կանգ առեք, որպեսզի վեճեր չառաջանան։ Այս շրջանը հատկապես լավ է առևտրականների, բժշկական անձնակազմի, մանկավարժների և աշխատող լրատվամիջոցների համար։ Կարգի բերեք ձեր փաստաթղթերը, ձեր գործերը, նաև բարենպաստ եք քննությունների և գիտաժողովների համար։ Կակտիվանա առևտուրը, կարող եք հնարավորինս շատ վաճառք անել այս մոտակա 2-3 օրը։ Ուշադիր եղեք, երբ ձեզ ժամադրության կհրավիրեն, քանի որ դա կարող է կապված լինել որևէ շահի հետ։ Նաև զգուշ եղեք արտահայտություններում։ Կարող եք այս քանի օրը տարօրինակ հոտեր զգալ, դա նորմալ է կանցնի։ Փորձեք այս պահին ոչ մի սիրային հարաբերություններ չսկսել, եթե ցանկանում եք, ապա միայն գործնական։ Այս ժամանակահատվածը հարմար է դեղորայք, տարբեր գործիքներ, կենցաղային իրեր, ամենօրյա հագուստ, տեսաձայնային սարքավորումներ, տարբեր մեխանիզմներ գնելու համար։ Երեխաները դառնում են հետաքրքրասեր, կարող են շատ հարցեր ուղղել։ Իրենց համար կարդացեք որևէ նոր գրքեր, սովորեցրեք արհեստներ և օտար լեզու։ Լուսինը կույս նշանում հիանալի ժամանակ է դիետա պահելու, արյունն ու լյարդը մաքրելու, մաշկային հիվանդությունները բուժելու, այդ թվում կոսմետիկ պրոցեդուրաների և պլաստիկ վիրահատությունների նախապատրաստվելու համար։ Մազերը կտրելու համար կույսի օրերը ամենաբարենպաստ օրերից են։ Ժամանակն է այցելել վարսավիրանոց։ Մազերը ճիշտ կաճեն, ավելի քիչ կճեղքվեն, բայց անպայման նայեք, որ լուսնային օրն է, քանի որ եթե լուսնային օրը բարենպաստ չէ, ապա պետք չի այցելել։ Կարող եք հեռացնել գործնուկները կամ որոշ մսագնդեր։ Եկվորյակներն ու աղեղնավորները պետք է մաքրեն իրենց աղիները։ Կշերկները պետք է նոր կոսմետիկայից չօգտվեն։ Կույսերը պետք է չտրվեն մանրուկներին, եղեք ավելի խաղաղ այս մի քանի օրը։ Ովքեր ալերգիա ունեն, ապա նորույթներ այս 3 օրը մի փորձեք։ Կարող եք մանիկյուր և պեդիկյուր անել։ Արգելվում է որովայնի պլաստիկ վիրահատությունները։ Կարող եք ցանկացած միջոցներով խնամել ձեր դեմքի մաշկը, բայց ոչ ձեզ համար նոր միջոցներով։ Օրը հարմար է նաև եղունգների երկարացման համար։ Այգեգործության համար առանձին կգրեմ, սոփշեստվա բաժնում, այս 2 օրվա համար, երբ լուսինը կույս նշանում է։ Այսքանը սիրելիներս լավ եղեք։